Կգալ մեջտեղ, այստեղ կանգնի։ Բայց ես չեմ ճանաչում հետև հանդիպել։ Հանդիպել են, նույն պատասխանն են կստացել, ինչպես միշտ 3 անգամ եկել են, 3 անգամն էլ նույն պատասխանը, մենք այդ հարցով զբաղվում ենք։ Բայց ուրա իրանց զբաղվածը, որ ոչ մի արդյունքի չենք հասնում։ Ուրա ես անձամբ, ես իմ 19 տարեկան թոռին պահանջում եմ։ Ինչ պետք է անենք, գնում ենք, երկոր ենք սպասում, ոչ ավել, ու երկորից հետո մենք կտենանք ինչ ենք անում։ Նոր ասացին, որ Ադրբեջանը կնկոմը թույլ չի տալիս, որ նա դաշտակի։ Թույլ չի տալիս, գնացել են, իրանց ասելով, գնացել են, որ պտի մտնեն, չեն թողե, ասել են չէ, կրագել են ու հետ են, կրագել են, հետ են եկե, ինչ իմանա։ Երկորից նոր կորոշենք, այո, երկորից նորից կորոշենք մեր գործողությունները, ու լրիվ գյուղով, լրիվ էջ միածինով գալու ենք ստեղ, մենք չենք թողնի տես։ Տեր Թորոսյան սետ։ Այո, գնացք։ Միվարքյան, բրաս։ Հերում ենք այդ նորը։ Այսպետ։